Բարի երեկո, սիրելիներ. Հայաստանի հիվանդոսարանի արչիվեն գխոսիմ. Անվոր Գաբրի Բուրբեն կլենդել եւ աս գոմերը մոդիկ. Անվոր Գաբրի մոդիկ կամ հերու հիմա ժամանակն է ցույց տալու ծեր երեսը Արթուր ջան ինչ ուզում ես ասել Դե բոլորը անհանգստացած են մտահոգված են Պետրոս ջան Բոլորը ասվածը տեսնում եք ինչքան մարդ ես չեմ կարծում որ այսքան մարդ է ամբողջ Լոս Անջելեսում մտահոգված են ինչ որ Հայաստանում մտահոգվում, բայց կոտրված են, չեն ուզում դուրս գան, մենք էլ փորձում ենք ակտիվացնել ու լինել պահանջատեր, ասել, որ դեր թուրքական ծրագրերը չեք կարող իրականացնել հայ ժողովրդի կողմից։ Ինչքան են դες վճարում, ինչքան են դու գործակալական ցանցի անդամ եք, աշխատեք թուրքերի համար, բայց հայ ժողովուրդը մի օր ձեր վզից բռնելու է, չոքացնելու է ու Նեմեսիսի մասին մի մոռացեք։ Այո։ Նեմեսիսն է սկսել հայերը, այսքանը կարծում եմ։ Ուզեք մի քանի խոսք ասեք։ Ինչի համար ասեք։ Մտահոգված ենք իրավիճակով եւ սպասում ենք, որ հիմնական գործը պիանեն Երևանում։ Մենք այդ բանը աջակցում ենք Հայաստանի տոնը վերագրցնել հայտնելու։ Ուսանք Երևան Երևանը կզարգացի։ Ոսա պետք է ժողովուրդը ոտքի կանգնի։ Սաստեքսկո ճանենք որ կան մեր։ Նարեկ ջան, մի քանի խոսք ասես։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ բոլորին, եթե հայեր կան, իրական իրենց հայ են համարում, խնդրում եմ, մենք շատ քիչ ենք իմաստը։ Խնդրում եմ բոլորդ եկեք, միացեք, քանի որ մենք այստեղ չենք եկել մեր հայրենիքի համար, չենք կային այստեղ, մենք եկել ենք այստեղ մեր ձայնը լսելի դարձնելու համար։ Ժողովուրդ ջան, օրհասական պահա, հայրենիքը կորցնում են։ Նիկոլը 8 հատ գյուղ հայաթափանում հենց հիմա։ Ամեն մեկը դա 8 հատ յուղի բնակիչի տեղը ձեզ դրեք, այդ քաշի մեջ մտեք այդ մարդկանց։ Հիմա վճռորոշ մոմենտ է, կամ Նիկոլը գնում է, ու մենք մեր ձևերով մեր հայրենիքը պահում ենք, կամ ժողովուրդ ջան, համակերպեք այն մտքի հետ, նստեք ձեր տները, որ թուրքը գա մտնի Հայաստան, մտնի Երևան, արդեն Հայաստանի մեջ է։ Մեր կամը որ ախպերների զենքերը հավաքել են, չեն թողում սահմանը պաշտպանի։ Մեր սաղ, մեր աղերսը, մեր գողոքը հիմա այս բոլորս հավաքվել ենք այստեղ։ Մենակ մի բանի համար, մեր նպատակը մեկն է։ Նիկոլը մի վարկյան շուտ պետք է գնա։ Նիկոլի ամեն մի վարկյանը, որ ինքը մնում է հիմա Հայաստանում, լղոզված վարչապետի աթոռին, մենք ամեն վարկյան հենց հիմա հող ենք կորցնում, մենք հենց հիմա գյուղ ենք կորցնում։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ բոլորին, տարածեք, ամեն ձևի տարածեք, լայվերա կլնի, չգիտեմ, խնդրում եմ ձեզ, ուղղակի այսօր շատ ընես պահա մեր մոտ հիմա, որ ես բոլորը սրտացավ հայերովս, այսքան քիչ հավաքվել ենք այստեղ, այսի շատ քիչ քանակությամբ, ես պետքա գոնե մի 200-300 հոգի մարդ այդտեղ հավաքվի, առաջինը, որ գոնե մեր Ամերիկայի նյուզերից գան նկարեն այստեղ, որ ինչ որ մի ձևով ցույց տանք, որ մենք համաձայն չենք, որ հայաթափությունը հենց հիմա կատարվում Հայաստանում։ Հենց հիմա 8 գյուղից մարդկանց հանում են։ Ես այսօր սահման իմ ընկերների հետ խոսացել եմ։ Նիկոլը հրաման է տվել, որ ոչ մի քուրտի չկրակեն։ Կրակելու դեպքում դատվում են։ Ժողովուրդ ջան, ինձ բացատրեք, եթե սա ազգի դավաճանություն չի, ապա ի՞նչ է։ Ով որ Նիկոլին սատարում է։ Աշկերները բացեք։ Չեմ ուզում ասեմ զոմբի, մեր էլի մեր հայն եք։ Արա, բայց մարդ այդքան դեբիլ չի կարող ալի, ոնց որ դուք եք։ Խնդրում եմ, սաղից ոտի հելեք։ Այդ չարքին մի վարկյան շուտ պետք է հանենք Հայաստանը, ժողովուրդ ջան, ինքը մեր ազգի չարիքն է։ Այսօրվա դրության մենք բոլորս, ովքեր իրենց հայ են համարում, բոլոր մարդիկ դեմ ենք Նիկոլին, ու ինչի ենք դեմ, որտեվ ինքը թույլ է տալի, որ մեր զինվորի վրա թուրքը կայֆավատ լինի։
ինքը մեր սահմանները չի կահավորը նորմալ։ Մեր ուղարկած դոնեյշնները կերելա, մեր ուղարկած բրոնի ժիլետները, կասկե, քնաշներ, վիզենյաները, բլինդաժները, բոլորը հիմա լիստ AM սայթում ծախում են, որ այսօրվա դրությամբ ես զանգում սահման, զինվորը բրոնի ժիլետ չունի ու կասկա չունի։ Ինքը տանում կլուբնիկ էր բաժանում մեր զինվորներին։ Այդ կլուբնիկը մեզ պետք չի, արա, մեզի պետք է մեր զինվորը ապահովել։ 18 տարեկան, 18 տարեկան երեխեքը, որոնք զենք բռնել չգիտեն, տանում է բաց տարածության մեջ, ոչ խրամատ կա փորած, ոչ մի կահավորություն չկա, օդը բաց է, ոչ մի պաշտպանողական օդուժը մեր լրի բաց է, անտերությանը մատնված։ Պատերազմից նշեմ, որ 6-7 ամիս է անց արդեն, 2 միլիարդ դոլար մենք մեր արտաքին պարտքը շատացել է։ Նիկոլ Փաշինյան, այդ 2 միլիարդով դու ինչ ես արել։ Առաջին բանը, որ ես կանեի, դա իմ երկրի սահմանը պաշտպանելն է։ Դու ինչ ես արել քո ազգի համար, բացի պարգևը վճար տալուց, բացի մարդկանց խաբելուց, մարդկանց վրա գոռալուց, մարդկանց անօրինական ձերբակալելուց, ինչ ես արել մեր ազգի համար։ Ժողովուրդ ջան, ես այդ լայվերի մեջ ասել եմ, ես ոչ մի կուսակցության չեմ սատարում, իմ համար սաղ մի սաների կտավեն դեկլին, Սերժա, Նիկոլա, Գոչայնա, իմ համար սաղ մեկ են, ով ուզմա նեղանա, ով ուզմա չեղանա, ես ստե չեմ եկ է ինձի PR անեմ, ես ստե չեմ եկ է ստե ինձի ռեկլամ անեմ, ես եկել եմ առաջին ստե, որտեղ հենց հիմա, 8 հատ հայկական գյուղ, այս պայդրության վարդենիսից, դա արդեն ոչ թե Ղարաբաղ է, դա հայկական հող է, մեր տարածքն է, Թուրքը անօրինաբար մտնում է մեր տարածք, առանց կրակելու, առանց որևէ պատասխան ստանալու գնում է առաջ մեր զինվորներին, ծեցում է մեր հողի մեջ։ Ժողովուրդ ջան, եթե դուք թասիբ ունեք, հարց բոլորին, այն մարդկանց, ովքեր Նիկոլին մինչև հիմա հավատում են, մեր ո՞ր մի նախագահի օրոքա սս խայտառակություն եղել։ Այն նրանք հիմա աչքի լուսը չեն, բայց նրանց վախտով Թուրքը մեր դեմը կզած ա եղել, իսկ հիմա Թուրքը ուզում ա մեզի կզսնի։ Ժողովուրդ ջան, բռունցք դարեք, խնդրում եմ ձեզ, ստեղ լիդերներ ու չգիտեմ ինչեր չկան, ստեղ սաղես հայ ենք, մի նպատակի շուրջ ենք բոլորս հավաքվել, ու մեր նպատակը մեկն ա այսօր, Թուրք Նիկոլին մի վարկեն առաջ այդ իր լղոզված աթոռից հանենք, քանի որ ինքը չի կարում մեր հողերը պաշտպանի, ինքը չի կարում մեր սահմանները պաշտպանի, ինքը չի կարում մեր ազգի համար անի այն ինչը, որ մենք ուզում ենք տեսնենք, թող ինքը գնա, ուրիշ այն մեկը գա, ով որ կարա մեր սահմանները պաշտպանի, մեր զինվորը երբեք այսքան խեղճացած, այսքան դուխաթափված չի եղել, ժողովուրդ ջան, Թուրքը ոչ կարա մտնի մեր զինվորին, մեր հողի մեջ ծեցի, այդ իմ համար մեռնելուն հավասար բան է, ես այդ վիդեոից հետո եմ սկսել լայվ մտնել, այդ վիդեոից հետո եմ սկսել այս շարժումը, որ մարդիկ հավաքվեն, ինչի պետք է ոչ մի բան, ոչ փող, ոչ մի բան, ժողովուրդ ջան, եկեք կայնեք, ըստ սաղիդ վերջում կտանեմ պատիվ, կտամ խոսք եմ տալի, մենակ եկեք կայնեք մեր կողքը, մենք այսօր ձեր կարիք ունենք, եկա գլենդելում այդքան հայկա, այդքան սուտի հայրենասերներ կան, ուր եք արա մեր շոու բիզնեսի արտիստները, ուր են, այդ մենակ Հայաստանի մասին երկեր գրելով չի, այսօր մենք ձեր կարիք ունենք, արա դուք լիքը հետևորդ ունեք, մեզ պետք է մարդիկ հասկանան, Հայաստանը կորցնում ենք, Էշի ականջում քնել եմ սա։ Ժողովուրդ ջան, Հայաստանի մարդկանցն եմ հիմա իմ կոչը անում, բռունցք դարեք, այո, խնդրում եմ բոլորին, այդ կոմենտերի մեջ իրար քրֆելը թարգեք, այս պայդրությամբ մենք հայրենիք ենք կորցնում, դուք էլի մտնում եք սև ու սպիտակ եք մարդկանց անջատում, արա սաղս հայ ենք, այսօրվա դրությամբ բազմաթիվ նամակներ եմ ստանում, ինձ գրում են Նիկոլը վարչապետա, մեկը գրել էր ուզում է թուրքերին նվեր տա Հայաստանը, ես մեկը Նիկոլին եմ ընտրելու, ու այս հենց ազգադավ թուրքի արունով, հայի անունով մարդիկ են մեղավոր այսօր, որ մենք մեր հայրենիքը կորցնում ենք, իրանք են թևեր տալի ազգադավ թուրք Նիկոլին, որ այսօր մենք մեր հայրենիքը կորցնում ենք։ Ժողովուրդ ջան, ուշքի եկեք, աչքերդ բացեք, վաղը Երևան են մտնելու, ձեր կնիկ երեխեքին են բռնաբարելու, արա ում եք նստես սպասում, արա Թուրքի հետ ախպերություն չեք կարա անեք, արա կյանքում, Թուրքը մեր թշնամին է, ինքը մեզ ցեղասպանությունն է արել։ Ժողովուրդ ջան, ինձ ճիշտ հասկացեք, ես ոչ մեկին չեմ սատարում, ոչ մեկին, աբսոլյուտնի, ես մենակ իմ ուսակցությունը դա հայն է, իմ քրիստոն, ես իմ կրոնը քրիստոնեությունն է, ով որ իսկական հայ է, ով որ իսկական քրիստոնյա է, այդ ինքը իմ ուսակցությունից է,
Ես մենակ ես մարդկանց եմ ինձ քուրու աղբել համար, ով որ Նիկոլին սատարում է, ով որ Նիկոլի համար ես խաչվում է, որ Սախ Պետրոսի նման 3 անգամ հլը պետք է ուրանան մեր հայ ազգը։ Ժողովուրդ ջան, երևի սկսենք արդեն, եկեք մոտենանք, եկեք մոտենանք։ Ո՞վ է գալիս Պետրոսը, ով ուրացավ 3 անգամ Հիսուսին, ես ուրիշ բան չունեմ ասելու։ Մի խոսքով իմ կոչս բոլորին, իմ կոչս բոլորին, խնդրում եմ ժողովուրդ ջան, ես ես ամեն ինչը, այսքան լայվ եմ մտնում, այսքան նորություններ եմ ասում, ես ոչ մեկին չեմ հետևում, բացարձակապես, ինձ սահմանից զանգում են ու այնպես ինֆորմացիաներ են ինձ տրամադրում, որ ես ուղղակի շոկի մեջ եմ ընկնում, ոնց կարա այտենց անտեր վիճակ լինի մեր սահմանների վրա։ Հիմա մեր սահմանները անտեր վիճակի են մատնված, ժողովուրդ, անտեր, անօգնական, հայ զինվորը երբեք այսքան այսքան դուխաթափեղած չի եղել։ Մեր անունը, հայ ազգի անունը Նիկոլը սաղ աշխարհում սարկելա Պոլի շոր։ Եթե մի մարդ չի կարում իր ընտանիքին ղեկավարի, նա իր ընտանիքին նայեք, ինքը ոնց կարա ազգին ղեկավարի, մանավանդ որ իրան գերագույն գլխավոր հրամանատարը հրճակում։ Ժողովուրդ ջան, մարդ Պետրո ջան, սկսենք ականները ծավը տանեմ, կոխոսկը խոսքը տանք, կասես ամբողջ անունը, հիմա ոնց որ միաձնակ ելույթ լինի, եթե միտինգ գաս, ամբողջ ժողովրդին մենք կշարունակես, հանգիր ջան։ Սիրելի հայեր, ով որ այս շրջաններում մեջ կավրի ձեր բարդականությունն է այսօր հոսք արդ, ճակատագրական հիմքերու արջև կանգնածենք, ժամանակն է բոլորովդ հոս տեղկակ, եվ որ պամպասանքներու գետրոնները գերտակ իրար հայույելու շատ կտեսնանք, հիմա ժամանակ եկա, որ աստեղ լեցվի, բոլորդ շերերեք և տարածեք այս նյութը։ Բացադրեն չի համար ուսեց։ Ձեզ ուսում չենք այլ նրանցից օգեր չենք։ Հրամե։ Ամեն մարդի ծանցում է։ Մտես հանգարում է այս ամենի չեն։ Եվ հետ կզանգեմ։ Չապով։ Ուրեմն ես ուզում եմ կարծ կոնկրետ ասեմ։ Եսի ուղում եմ Նիկոլ Փաշինյանին։ Ուրեմն ես այն տղեն եմ, երբ որ դու եկալ Լոս Անջելոս, Փիլակյանների վրայից իջնում էիր կնոջդ հետ միասին, կողքից բղավեցի, դու էլ ուրախացար, որ այդ տղեն քո նման ալնում։ Ուրեմն ավելի են կողքից մարդկանցից է կուրսվի Զարեսին Անյանի նման տղեկից, թե ես ո՞վ եմ գլենդելում Ամերիկայում, ի՞նչ ունեմ արած ես համայնքի մար։ Ուրեմն քեզի բաց ասում եմ, դու զրկվեցիր բոլոր բարոյական իրավունքներից, հասկացար դու չես պաշտպանում ոչ մի հայկական ավանդույթ։ Ու շատ եմ ասել, թե ուզում ես լսես գնա հին լայֆերս նայ, այդ տղա։ Սիրելիներ, տարածեք աս լայվը, մենք կբարդատրենք որ Նիկոլի հրաժարումը այս վարգյանին, եթե ոչ բոլոր Հայաստանը պիտի հասնի Տավաճանը։ Անունիկս էլի։ Ժողովուրդը ով են իրա, որ սատարում են, ամբողջ ազգը այսօր ալեկոծված է, որովհետև այո մենք բոլորս նվազացված ենք, որովհետև ցորքը մտնում է սահման, մեր զինվորին ծեծում է, զենքը ձեռքից խլում է, եւ Նիկոլը դա համարում է նորմալ, եւ նա հրավան է տալիս չկրակել այս նահատների վրա։ Ամեն ինչ կրկնվում է, ոնց որ 100 տարի առաջ, ինչպես մենք լքեցինք արծը,
հրաման տվեցին զենքերը, զորքերը հետ քաշվեն, թողել թուրքերին, նույնը կատարում այսօր Դավաճան Նիկոլիի ձեռքերով. Այսօր մենք պետք է այդ անհամաձայնությունը վճռական հայտնենք, որ Նիկոլը գործում է օրենքից դուրս, նա պետական հանցագործ է, և դա աներկբա է. Անգամ բոլոր կարուշները սկսած ԱԱՊ-ից, արտաքին գործերի նախարարությունից, երկրի նախագահ կոչեցյալ Արմեն Սարգսյանը ոչ մեկ տեղյակ չեն այս փաստաթղթի ստորագրումից. Եվ մեր յուրաքանչյուրից է կախված, թե այստեղ, թե Հայաստանում, մեր ներկայացնող փողոցներում մեր վճռական խոսքը. Այո, զանգվածից է կախված, անկախ նրանից, ով որ կուսակցիան է հարում, ինչ գաղափար ունի. Մենք մի գաղափար ունենք. Մենք պարտավոր ենք պահպանել մեր հայրենիքը, մեր փոքր, բայց ամենագեղեցիկ և չքնաղ հայրենիքը. Եթե որևէ մեկը չի գիտակցում այն աղետալի վիճակը, որի առջև մենք կանգնացենք, դա, չգիտեմ, նոր ասեցին զոմբի չի կարելի ասել, բայց ուրեմն դեբիլ են, հիմա դուք որոշեք, դուք զոմբի եք, թե դեբիլ եք, եթե այդքան բանը չեք հասկանում, և այո, Los Angeles, Los Angeles. Glendale Park. Որովհետև յուրաքանչյուր մարդ, որը չի հասկանում, որ մենք կանգնացենք հարենիքի կորուստի առջև, նա այդ երկուսից մեկն է. He's not going to go. He's not going to go. Come on, bro, come on. I know what I'm doing. Որը մտածում է, որ հայերենը պետք է լինի, կար, կա եւ պետք է լինի, հարատեւի. Բայց մի ազնվորություն, որը հողում առում միջև այսօր այն չեղած 73% ձայն ստացածի վրա, և իրենց հղում անելով մանիպուլացիա առնում, որ իրենք են թույլ տվել հայրենիքը ծախել, նա չարաչար սխալվում է։ Ես ուզում եմ, որ բոլորը գիտակցեք, մենք գտնենք այսօր միակ տեղն է, որ Հայաստանի տարածքն է, որը Հայաստանի սեփականության տարածքն է, Տարեր հողմաթոր տարածքն է։ Մենք այս կառույցից են ոչ մի բան չունենք, մենք հարգում ենք այս կառույցը, որտեղ անգամ այս կառույցը տեղյակ չէր այս Դավաճանի, Դավաճանական քայլերի։ Նարեկ ջան, ես քեզ հետ միշտ չանդայում, քիչ մարդուն եմ, նո, խոսելու բաներ ունես, պլիզ, կամ ես, մեկ վարգա, մի, երկուր, Սիրելի արնագիստեր, ժամանակ եկավ բայքարի, պիտի լսենք Նարեկին, հրամեր։ Ժողովուրդ ջան, ստեմ արդիկ կան, եկել են ուզում են մեր ցույցը ցրեն իրանց ձևերով, բայց չի ստացվում։ Հիմա պետք է հրավիրենք բոլոր համայնքին հոս, ճիշտ է։ Այո, ովքես, ժողովուրդ ջան, ով որ իմ համար տարբերություն չկա, մի խոսքով, ես թե չեմ եկել։ Դու շարունակե, շարունակե։ Ես եկել եմ իմ Հայաստանի համար, իմ գլխավոր նպատակը սենը, ոչ թե հելեմ սենց խոսամ, հիմա Հայաստան են անում ութած գյուղ, մարդիկ հել են անիմաս ճառեր են ասում, ըգե քայլեր ձեռնարկենք։ Այսօր մի Սավը տանեմ, ես հիմա, եկել եմ ստե, ես գիտեմ ինչ պետք է խոսամ, բայց մարդիկ եկել են, իզից առաջ են ուղղել։ Ոչ մեկ, ոչ մեկ, բոլորս իրան։ Նարեկ ջան, հիմա դուն գաբունիս մենեզ մանասի, ճիշտ է, քիչ մադոր մասին փաստադրել, ինչ կարևորություն կա։ Ես հիմա մենակ մի հատ պոչ եմ անում, ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ, ես չեմ ուզում ճառեր խոսամ, ասեմ 1915 թվին ինչ են արել, ինչ չեն արել, ինչ որ եղել է, հիմա եական չի, հիմա հենց հիմա ցեղասպանություն է տեղի ունենում։ 8 հատ գյուղ հենց հիմա դատարկում են հայկական գյուղերը։ Ժողովուրդ ջան, դուք հասկանում եք, հիմա ցեղասպանական ծրագիրա թուրքը իրականացնում Նիկոլի հետ միասին։ Մենք պետք է դեմ հելնենք Նիկոլին, մենք պետք է դեմ հելնենք այն բոլոր մարդկանց, ովքեր Նիկոլին սատարում են։ Ժողովուրդ ջան, հենց հիմա հայրենիք ենք կորցնում, պետք է բոլորը հետ միանանք, պետք է ցենտրալ սախ փողոցը փակենք։ Հասկանում եք, ինձ պետք է, որ ես գամ ստեղ, ինձ լիդերի տեղն եմ, ինձ պետք է, որ մարդիկ լսեն ինձ, մենակ մի բանի համար, մենք Հայաստանի համար ենք այսօր պայքարում, թե պետք է, թե կլնի զինվորի համար, թե կլնի, չգիտեմ, ում համար,
ովը որ սահմանին կայնած է, այս բան իրաց մասին պետք է հիմա մտածենք։ Անկապ ճառեր խոսալով չի, մենք ոչ մի բան չենք կարի իմաստը փոխենք, եթե ամենի անկոչյուր կգա կվեկալի ու կխոսա։ Հասկանում եք ժողովուրդ ջան, մեզ պետք է քայլեր ձեռնարկենք, մեզ պետք է այս փողոցը լրիվ փակենք, մեզ պետք է 3-400 հոգի մարդ ստե, որ գան սիրենից նկարեն։ Ես չգիտեմ էլ ինչ ասեմ, մենակ իմ աղերսնա բոլորին, ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ, այդ Նիկոլա, Սերժա, Սավին մոռանում են, մենք հայ ենք, մի հատ կուսակցում ենք էդի հայնը։ Սավը տանեմ, հիմա այն վիճակն է, Նիկոլի ժամանակը մենք չունենք, մենք պետք է մտածենք մեր հողերը չկորցնենք։ Ամբողջ ամեն ինչի իմաստն է, որ Նիկոլը գնա։ Ետ պետք է լինի համար մենք դպատակը, ոչ մոռանանք Նիկոլի մասին։ Միշտ աշխարից, այո։ Ու հեռանան են մարդիկ, ովքեր որ սատարում են դրան։ Ես կան բան կասեմ, ժողովուրդ դուրս եկեք փողոց, դուրս եկեք։ Այսօր հոս հավաքված ենք մեկ նպատակով։ Այսօր ճակատագրական պահի մեջ հայրենիք պիտի գործընցնենք, պիտի դառնանք ասորիներու նման։ Այդ հողը, որ մեր նախկինները պահպանեցին, պահեցին իրենց սուրբ այրունով, այդ հողը, որ իրենց սուրբ այրունը խառնված է, հողը սրբացուցած է, այսօր Նիկոլը կուզեք, որ բղձել ադրբեջանցիները և թուրքերուն դան։ Ժամանակ եկավ բոլոր հայությունը, Լոս Անջելեսի, բոլոր դեղերի, ամեն օր փողոց իջնա, պահանջադրություն ուներ, առաջինը թուրք Նիկոլին քանդարգեն իրեն տրիզնի համար, տավաճանության համար, երկրորդը ազատագրական պայքար բերի սկսի ամեն աշխարհի կողմերուն, որ թուրքը, ադրբեջանցին և մնացած բոլոր խավարի ուժերը պետք է քիտնան հայի տեսակը, մենք պետք է գերդենք հիսերուտներ, որ պիտի վրեժխուտությամբ մեզ տան, ոչ թե այսօր կտեսնան խաղաղ և տեսանք ինչ ասանք վերջի վերջո։ Ժամանակ եկավ հայ ժողովուրդ 2018-ին բոլորդ, որ ոտքի ելակ, իբրև թե ազատագրելու հայրենիք, բոլորդ համատեղ հանցագործություններիք հայրենիք հանձնեցինք, և բոլորդ հիմա ժամանակ եկավ, որ ձեր սխալը շտկեք և վերականգնեցնեք մեր Արցախը, Արևմտյան Հայաստանը, Նախիջևանը և ամբողջական Հայաստանը։ Ես աստիճան կլամսեմ։ Բոլշուները սարգելի ժողովուրդ, սրանից 100 տարի առաջ երբ մեր հայրենիքը վտանգված էր, ուզում էինք Կարիքինտեր ծեր բազմագույն հարուստ մեծ հայը Սորբի ուժով, ասենք տներից կանչեց, հավաքագրեց զորք, հայ զորք, և պահպանեց ոչ միայն Սյունիքը, այլ նաև Ղարաքինիսը, հիմիկվա Վանաձորը, նույն Նժդեի շնորհիվ։ Գիտեք ինչ կա, մենք նույն Նժդեի, նույն Անդրանիկի զավակներն ենք, մեր այրյան մեջ, մեր գենոֆոնդի մեջ նրանց այրյունն է հոսում, մեր այրյան կանչը չի կարող, մեր քենը չի կարող մեզ խաբել, մենք չենք կարող ինքներս մեզ ուրանալ։ Հարգելի իմ ժողովուրդ, գիտեք ինչ կա, բաժանվել եք, ով եկավ մեզ աղջատեց, բաժանեց մասերի, վերջի բաժանող այս չարիկը, այս անթրաշ, անլվա, չգիտեմ նույնիսկ Վարչը գտնում է տվյալ անձնավորությունը, հայ լեզուն այնքան հզոր լեզու է, երբ մարդ հասկացողությունը թարս ես կարդում, ստացվում է դրամ, սա թարս կարդացած մարդ է, սա դրամ է, սա կեղտ է, սա ձեռքի ձեր փոխանցվող կեղտ է, մարդկային կեղտ, մարդու մեջ գրանցված կեղտ։ Վեշչի հայությանը բաժանող անձնավորությունը եղավ ես տականքը, սևերի և սպիտակների մեզի բաժանեցին։ Բայց մենք ոչ սև ենք, ոչ սպիտակ, մենք երրագույն ենք։ Այո, մենք հայերս երրագույն ազգ ենք, կարմիր, կապույտ և արևագույն, ծիրանագույն։
մենք դա ենք ժողովուրդ, մենք պետք է գիտակցենք ով ենք մենք, ուր ենք գնալու, ու ինչի համար, ամբողջ ոչ միայն մենք, ժողովուրդը համայն աշխարհի պետք է գիտակցի հայի իսկությունը, հայի եղելությունը, հայի ներդրումը համաշխարհային կյանքի մեջ, ու գիտեն, լավ գիտեն, ուղղակի մենք մեր խանգարողների անուններն էլ լավ գիտենք, ազգերի անուններն էլ գիտենք, ուղղակի եկեք բոլորին չմեղադրենք, առաջինը մեղադրենք ինքներս մեզ, քանի որ մարդը հենց սովորական կյանքում, երբ որ ծախորդությունների է հանդիպում, մեզ ամասամբ ինքն է մեղավոր, առաջի մեղավորը ինքն է, հետո նոր մնացածը, ճիշտ է, մեղավորներ կան մեր չորս կողմը, բայց պատճառները եկեք որոնենք ինքներս մեր մեջ, որպեսի հետո թե սփյուռքում, թե ամենայնդեպս ամենաշատը սփյուռքում, երբ որ մենք քայլենք, օդար ազգիները մեզ հարց տան, ինչ ազգ ես, չասենք հայ էինք, ասենք, որ հայ ենք, պարզ ճակատ, որ ունենք հայրենիք, պայքարել ենք հանուն այդ հայրենիքի, այր ունենք թապե, հոգի ենք դրե, և նույն հայրենիքը պահել ենք ամուր ու անխոնար, որևից է մեկի դիմաց, չեմ ուզում շատ փիլիսոփայել, իհարկե փիլիսոփայել ու չեմ էլ եկել եմ սրտիս խոսք ասեմ, մեր ներդրումը, ժողովուրդ ջան, եսօրվա դրությամբ ոչ պետք է լինեք դաշնակ, ոչ աշնակ, ոչ քոչարյանական, ոչ սերժական, ոչ նիկոլական, ոչ կորլևոնական, մնացեք եռագույնով հայ, չեր ասում Հովանես Շիրազը, մասիս թող լինի ձեր մեջ, որովհետև չկայնեք մասիսի գագաթին և թեքենք հերթական սրիգայի ճակատին, ոնց ասում է Շիրազը, ձեր մեջը եռագույնը արթնացրեք, ձեր մեջը հայը արթնացրեք, ոչ թե կկործնեք, կործնեք, ամեն ինչը կործնեք, այդ մի բուր ազնեք, այդ մի բուր հողն ունեք, ուրիշ բան չունեք, դուք ձեզ էլ կկործնեք, մի աղջատվեք, մի մասերի բաժանվեք, և մտածեք, եթե բաժանվել եք էլ, մտածեք առաջին, այստեղ լավ ասեք, չեմ ուզում կրկնվել, որ առաջինը ձեր հայրենիքն է, և ինքներդ դուք եք, հասկանում եմ հիաստապությունը մեծ է, մենք նակաուտ ենք եղել, մենք ոնց որ ռինգում լինեինք, մեզի նակաուտ են արել, հիմա հելեք մի հատ թափ տվեք ձեզի, հիշեք ով եք, դուք այնքան գենոֆոնդով ուժեղ ազգ եք, որ հաստատ ոտքի կկանգնեք, հաստատ կխփեք, կսատկացնեք ձեզ հիմա ձեր ամենա չիդեմ չարքին, ով ուզում է լինի դա, դա լինի թուրք, բարեկամություն չեք կարա անել թուրքի հետ, թուրքը անհնարին է թրքի հետ բարեկամությունը, մենք խաղաղասեր ազգ ենք, պարուս սևակներ ասում, չէ, ասում էր, թե գերել ենք գլոկ մեր աչքերով, թե տիրել ենք գլոկ մեր հայացքով, մեր ոչ ոք չի տուժել զարգից մեր բազկի, բայց այն ու ամենայնիվ հավատներդ պահելով, քրիստոնյա մնալով, աջ այդը միք դարձրեք հետո ծախը, հիմա արդեն ուրիշ է, ոչ թե հագածուցվեք նույն քրիստոնեությանը, այլ քրիստոսով և ձեր սրբությամբ, ձեր խաչով հագադարձեք չարքին, չարկը, մեր ներսի չարկը ահավոր է, ժողովուրդ, մենք շատ կսիրենք գլող գովար, գովում ենք գլող թուրքի, երեկել է ասեցի, բուղակի ջհուդից հետո երկրորդ ուղեղն ենք, ուզբեկից հետո վեցերորդ ուղեղն ենք, ո՞վ է ձեզ այդ դասակարգումը տվել, դուք ինքները ձեզ այդ դասակարգումն եք տալիս, այդ որակումներն եք տալիս, մի հատ ձեզ հաշիվ տվեք, ո՞վ եք դուք, ու գիտեք ո՞վ եք դուք, ոթող ուրիշը ձեր մասին արդայդի, ոչ թե դուք ասեք, ով եք, որդից հետո եք, ես կան բան է, շատ բան չանեմ, ես ձեզ ծավը տարիս, ծավ մեջ եմ, ծավ դուք մեջ եմ, ես երկրում հոգով տվեցում, նախ կողջունում եմ ժողովուրդյան շատ մեզ բոլորին, որ եկել եք ես որ ձեղեք, մեր կողքինեք իսական հայեր ջան, երկրորդը, ես չեմ ուզում ճառեր ասեմ, հետ գնամ, առաջ գնամ, ես պահին մենք մեր խնդիրը մեկնա, ութը հատյուղ ես պահին հայկական հայաթափումա, մեր միակ խնդիրը այսօր էսա, ժողովուրդ պետք է հիմա մենակ ես խնդիրը բարձրացնենք, հիմա ութը հատյուղ թուրք Նիկոլը իր թիմի հետ միասին կատարումա ցեղասպանական ծրագիր, ժողովուրդ ջան, մեզ պետք է առաջին հերթին սփյուռքում լինենք միասնական, այսօր տենում եմ պրոգրես, որովհետև հերեք ավելի քիչ ենք,
այսօր մի քիչ ավելի շատ ենք։ Իմ բոլոր հորդորը մեր հայերի հիմա գլենդելում ենք ստեղ, հավատացեք Երևանի շատ մարդ կա։ Եթե գոնե 300-400 հոգի ստեղ մարդ հավատի, իմ գլխավոր նպատակը, ժողովուրդ ջան, շատերը իմ լայվը լսելով եք ստեղ եկել, իմ գլխավոր նպատակը սենա այս պայդրությամբ, որ մենք Ամերիկայի նյուզերը խառնենք իրար, CNN-ա, BBC-ա, Fox News-ա, մենք իմ նպատակը սենա, որ ամերիկյան նյուզերը նկարեն, որ Ամերիկայի մասնավորապես Լոս Անջելեսի հայկական համայնքը դեմա հայակործան Նիկոլի ծրագրին։ Նիկոլը կործանում է մեր ազգը, ժողովուրդ ջան, աչքերներդ բացեք։ Ամեն մի վարկյանը, որ ինքը մնում է աթոռին, մենք կործնում ենք հող։ Ժողովուրդ ջան, հիմա նայեք հարցի մյուս կողմը որն է։ Առաջինը, մեր զինվորները հիմա վտանգի մեջ են, մեր 18 տարեկան երեխեքը, մեր 18 տարեկան զինվորները, որ զենք բռնելսկի նորմալ չգիտեն, այս պահի դրությամբ վտանգի մեջ են, մեր օդը բաց է, մենք հակաօդային պաշտպանություն այս պահին ոչ մի ձևի չունենք, մենք չունենք ոչ մի նորմալ կասկա, ոչ մի նորմալ բրոնի ժիլետ։ Շատ շուտով ես կազմակերպելու եմ բրոնի ժիլետի, կասկի հարց պետք է լուծվի, ժողովուրդ ջան, մեր սահմանի զինվորի համար։ Միանգամից ասեմ, ոչ ես գումար հավաք ինչ-որ պես բան չեմ անել, ես էլ թեմաների մեջ բացարձակապես չկամ, դուք ձեր սրտից ինչ-որ բխումա կառնեք, ձեր սրտով ուղարկեք, ընդեղ ձեր մարդը կդիմավորի, կտանի սահման զինվորի կտա, հետ մեկ, երկրորդը, ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեր ընկերներին կլնի, ձեր հարազատներին կասի, խնդրում եմ ձեզ, ամեն մեկը մի հոգել, որ ձեր հետ բերեք, մեր ձայնը լսելի կդառնա, ձեզ չի կարա շարունակ։ Դուք հասկանում եք, հիմա Հայաստանում այն մարդիկ, ովքեր իրենց տներից դուրս են գալի գյուղերից, ինչ են իմացում այդ մարդիկ, ամեն մեկը մի հատ մտեք այդ մարդկանց կաշվի մեջ, այդ ժամանակ նոր քայլեր կսկսեք ձեռնարկել։ Մարդիկ իրենց ավտոյի մեջ են վեշերը դնում, պատրաստ սպասում են, երբ է թուրքը գալու, որ փախնեն։ Հայաստանը երբեք այսքան անապահով չի եղել, մեր սահմանները այսքան բարդակ վիճակում երբեք չի եղել։ Նիկոլը մեր ազգի չարիքն է, ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ բոլորիդ, դեմ հելեք Նիկոլիզմին, խնդրում եմ ձեզ, դեմ հելեք Նիկոլական այդ նախիրին, որոնք որ պաշտպանում են, որ սփյուռքում էլ ասում են, հենա Հայաստանում հենա Նիկոլին շատ են սիրում, այդպես բան չկա, ժողովուրդ ջան, ամենացավոտը իմ համար, այս պահի դրությամբ այն սահմանի վրի կայնած այդ 18 տարեկան երեխան, որը ոչ մի բան չունի, իր ձեռը մի հատ ավտոմատ է, ոչ նորմալ բրոնի ժիլետ ունի, ոչ նորմալ կասկա ու կրակելու հրաման չունի, այո, որովհետև կրակելու դեպքում ասում են, որ պետք է դատվես։ Ես հիմա Հայաստանում իրավաբան ընկերներ ունեմ, ես իրանց հետ հիմա կապի մեջ եմ, լույսը երբ որ բացվի Հայաստանում, արդեն ստեղի լայվը կպրծնեմ, ուրեմն պետք է պատասխանատվության ենթարկվեմ բոլոր այն մարդիկ, ովքեր հրաման են տվել թուրքին չկրակելու, գերի չվերցնելու։ Իրանց ահուն ազգանունները իմ Facebook-ի վիդեոյի տեղադրեք, կարող եք մտնել իմ Facebook-ի վիդեո, Նարեկ Ավոյանը իմ Facebook-ի ահունը, կարող եք մտնեք, սահմանի վրի զանգել եմ, զինվորը պատմում է, ոնց են իրան հրամայել, որ թուրքի վրա չկրակի, ահուն ազգանունով, տեղանքով, ամեն ինչով։ Ես օդի մեջից ոչ մի բան չեմ խոսում, ժողովուրդ ջան, ես մեծ կապեր ունեմ հիմա սահմանի վրի իմ ընկերներից, իմ ախպերներից, իրանք ինձ շատ մեծ ինֆորմացիաներ են տալի, որ հենց այս պահի դրությամբ, մեր սահմանները վտանգված են։ Ու պատճառաբանում են, որ թուրքին չխփեք ու գերի չվերցնեք, որտեղ GPS-ով Նիկոլը տվել է թուրքին, դա իրանց տարածքն է։ Ոնց կարա դա լինի իրանց տարածքը, դա մեր պապենական հողերն է, որ այդ դիժվածները եկել են, այսօր ուզում են տիրեն թուրք Նիկոլի սանկցիաներով։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ, բռունց դառնեք, ձեր ընկերներին, ախպերներին, սաղին հավաքեք, եկեք քաղենք այս փողոցը, այս լրիվ այս ցենտրալը, որովհետև այսօր ամեն մեկիցը կախված է մեր, մեր ճակատագիրը, մեր ապագան, մեր սերունդները ձեզանից են կախված, ժողովուրդ ջան, մեր ապագան, որ նայենք մեր երեխեքի աչքերին, ասեն արա, բա դուք ինչ եք արել այդ ժամանակ, երբ որ թուրքը մտել է, որ չասենք մի հատ Նիկոլ կար, զոմբիներ կային, Նիկոլին ենք պաշտում, մենք էլ Հայաստանը թուրքերին ենք տալի։ ժողովուրդ ջան, աչքերներդ բացեք, այսօր ռեալ վտանգի մեջ է Հայաստանը։ Խնդրում եմ ձեզ, բոլորից ուշի մելեք, ականջալ ուրեղեք, այսօր մենք ռեալ պրոբլեմներ ունենք։ Թող չմտածի Նիկոլը, որ մեր սփյուռքում
դասիբով հայեր չկան, մենք ստավես է դասիբով ենք, եթե պետք լի ինձի շատ են գնում, բախի չես գնում սահմանը պայես, բայց եթե պտի գնամ ինձի զենք չտան, եթե պտի գնամ քոքին կրակելու մար ինձի դատն, ես խի գնամ սահման, կարակ ինձի բացատրեք Ժողովուրդ ջան, Նիկոլը իր թիմով պետք է պատասխանատվության ենթարկվի, ինքը չպետք է մեռնի, ինքը չպետք է Հայաստանից փախնի, ինքը պետք է պատասխանատվության ենթարկվի մեր 5000 անմեղ զոհերի, այդքան վիրավոր մեր ախպերների համար։ Ու այսօրվա դրությամբ այդ 8 հատ գյուղը, որ ինքը հիմա հայաթափանում է, մարդիկ անտուն են մնալու։ Ժողովուրդ ջան, աչքերդ բաց ենք, պետությունը ոչ մեկին ոչ մի բան չի տալու այսօր։ Գերիների հարցն արդեն մոռացած հա դրի։ Գերիների ժողովուրդ ջան, ոչ մի կառավարության մասին է, իրանց կոմից էլի մոռացած, կոմից մոռացած իհարկե, որ պետքա բարձրաձայնել այդ հարցը։ Ժողովուրդ ջան, հիմա նայեք իրավիճակը ոնց է սահմանի վրա, հրաման կա, որ թուրքին գերի չվեկալեն, վեկալու դեպքում հրամանտ են փորում ինձ Վարդենիսի, ուրեմն առաջնագծից այսօր զանգի ասել են, որ հրամանը նենց է, ես պարզ ասեմ, ոչ թե գերի չվեկալեն, չէ, վերցնում են գերի, խրամատ են փորում, արկում են խրամատի մեջ, հետո ադրբեջանցին ասում են գնա, ձևական։ Այսինքն մենք գերի չենք վեկալում, բայց մեր գերիներին տեն մեկ Բաքվի բերդերում ինչ ձև են մեր գերիների հետ վարվում։ Ժողովուրդ ջան, մեր սահմանները երբեք այսքան անպաշտպան չի եղել, մեր զինվորը երբեք այսքան դուխից ընկած չի եղել, ոնց որ հիմա է, որ կան մեր սահմանի վրա, մեր տարածքում մեր զինվորին ծեծեն ու գնան։ Այսին Նիկոլ Փաշինյանի խայտառակ վատ, այսինքն ոչ թե վատ, այսինքն ինքը ծրագրած մեր հայերի անունը գցում է ամբողջ աշխարհում։ Ես օտարազգի ընկերներ ունեմ, ամանչում եմ իրանց մոտ, ասեմ, որ իմ երկրի ղեկավարը Նիկոլն է, իր նման պոլի շորը իրավունք չունի այսօր Հայաստանը ներկայացնելու։ Մեկ վարգան ձի դեղ ուտա սա իս։ Սորի գներեք մեկ վարգան։ Այս օքե, սորի բատը։ Շատ ուրախ եմ, որ դուք եկել եք և հույսով եմ, որ ամեն օր ավելի շատ մենք կհավաքվենք։ Իմանը Ելենա Սևերջյանը, ես Գլենդը քաղաքապետարանի կանանց իրավունքի պաշտպանն եմ և NASA-ի ambassador-ն եմ, բայց ամենակարևորը իմ համար, որ ես մայոր կամանդիր Արկադի Սեմերջյանի աղջիկն եմ, ով Շուշին ազատագրել է։ Իմ համար 2 տարեկանից, երբ իմ պապան զոհվել է Լաչինում, ես հարցը եղել է համար մեկ հարցը, Արցախի հարցը, և Նիկոլ Փաշինյանը այն նվերը, որ իմ հայրը ինձ տվել է, ինքը հանձնել է այն հրեշներին, որը իմ պապային սպանել է։ Ես երբեք չեմ ների Նիկոլ Փաշինյանին իմ հայրենիքը գողանալու համար, իմ պապայի գործը հեչ անելու համար։ Իմ պապան արծիվ մահապարտների հրամանատարն ա եղել։ Մահապարտ էդի նշանակում ա, որ հայի համար նահանջ չկա։ Այո, շատ ճիշտ է։ Մահապարտ նշանակում ա death or victory, որովհետև երբ դու նահանջ ես տալի իբր թե գերագույն գլխավոր հրամանատար, դու խաոս ես սարքում։ Մենք նահանջ չունենք, մենք մենակ առաջ ենք գնում, կամ կանգնում ենք և պահում ենք մեր սահմանը։ Ինքը բացի նահանջից ուրիշ հրաման չի գիտի, որովհետև ինքը երբևիցե բանակ չի գնացե, ասկի խաղաղ ժամանակին ինքը մի հատ հրացան չի վերցրե մեր սահմանը և մեր հայրենիքը պաշտպանելու համար, ու իմ համար շատ մեծ հարց է, թե եթե ինքը այդ լրագրող ժամանակներում, եթե Ադրբեջանը իրան շատ շուտ երկար ժամանակ իրան փող չի տվե, որ ինքը հայրենիքի մասին վատ բաներ գրի և խոսա, մենք Հայաստանը մաֆիա է, Հայաստանը կոռուպցիա է, էս են, մենք չհասկացանք, որ էս շպիոնա, ոնց որ Լևոն շպիոնը, իրան նույն շպիոն գլոբալիստ
ստալինիզմ։ Բրավո։ Զաքերն են, եւ ես որ դուք էս տեսնում եք, էսի ստալինիզմն է։ Ստալինը շատ երկար ժամանակ առաջ մահացել է, բայց ստալինիզմը բան շատ ողջ եւ առողջ է Կովկասիայում։ Մենք մերժում ենք Ջոսեֆ Ստալինին եւ Լենինին, Լենին պապինին, պապին չի, չգիտեմ ում պապին է, բայց ինքը իրավունք չունի մի հատ բանը մարդասպան գենոցիդ անող, որը երևի ամենաշատ մարդը ինքնասպան է, ու միչև իր հրամանից առաջ Ադրբեջան գոյություն չի ունեցել։ Ադրբեջանցիները եւ ամբողջ բոլոր թուրքերը Ալտայսկի կրայից են եկել, եւ բանը արաբները մտել են Մոնղոլստան եւ հարեմներում բանը Մոնղոլայի բանը կանանց վերցրել են այ հարեմներում, այդտեղից թուրքերը ծնվել են եւ այդտեղից սելջուկները անցել են Կասպի ծովը, մտել են Կովկաս Ալբանիա եւ մորթել են եւ ոչինչ ածրել են բոլոր Կովկասի ալբանացիներին, եւ հիմա թուրքը, ով ոչինչ ածրել է Կովկասյան ալբանացուն, հիմա իբր թե ալբանացու համար մեկ պաշտպանն է եւ ասում է, «Էսի ալբանացուն է, էնի ալբանացուն է»։ Կարող է ալբանացուն է, բայց հաստատ քոնը չի, որովհետեւ դու Թուրքը իրավունք ունի ինքը հյուր է Կովկասիայում եւ ինքը պիտի իրան հյուրի պես էլ պահի, եւ եթե թուրք ստալինիստ Նիկոլ Փաշինյանը թուրքի կոմիտա թող մեր զինվորը իմանա, որ իր միակ հրամանը մեր հողը պաշտպանելն է, ինքը էլ ուրիշ հրաման չունի, ուրիշ հրամանատար չունի, իր հրամանը մահապարտն է, մենք չենք թողում այս հողը, մահով ենք պարտվում։ Այո։ Միակ։ Այո։ Ժողովուրդ, ես ուղղակի ամաչում եմ այն հայերի փոխարեն, ովքեր հիմա նայում են, ովքեր հիմա տեղյակ են, որ ստեղ ակցիա է իրականանում ու ներկա չեն։ Իրոք ամաչում եմ այդ հայերի փոխարեն։ Մինչև հիմա խնդրում էի, աղաչում էի, ոչ էի անում, բայց հիմա պարտադրում եմ արդեն բոլոր հայերին, դուրս եկեք փողոց։ Ի նկատի ունեմ աշխարի բոլոր հայերին, առավել ևս Ամերիկայի գլենդելի գտնվող հայերին, ամոթա, ամոթ ձեզ, դուք հայ կոչվելու իրավունք չունեք, ես ուրիշ բան չունեմ ասելու, ամոթա, որ այսօր մենք այսօր մեր հյուպատոսարանի առաջ հավաքվել ենք մոտ 50 հոգով, էսի խայտառակությունա, մարդիկ այլ ազգերը անցնում են, ամեն ինչից տեղյակ են, ու նայում են, որ ասենք ամենամեծ դիասպորա ունեցող ասենք քաղաքը այսօր 50 հոգի մարդ է հավաքվել, ուղղակի ամոթանք եմ տալիս բոլորին, չեմ ուզում ավելորդ խոսքեր ասեմ, ամոթ ձեզ։ Այո, ամոթա, շատ ամոթ։ Ես եկա ճանը պես ասես, հայտարարել որ բաղի շարնակի ընթացքում հիմա վերջը կայ նորենս է քե ասես, ուզում եմ կրկնեմ, որ այս ակցիան, այս բողոքի ակցիան լինելու է շարունակական, այնքան ժամանակաշարունակվելու, մինչև 1000, 2000, 3000 մարդ հավաքվի, որ կարողանանք մեր ձայնը լսելի դարձնենք։ Ժողովուրդ, շարժվեք տեղից, վաղը ժամը 7:30 էլի հավաք, ժամը 7:30 գլենդելի հյուպատոսարանի դիմաց, հայկական հյուպատոսարանի դիմաց, սիրելիներ, ես բոլորիդ կգանչեմ հիմա այստեղը, ոս շատ ուշ պիտի մնան ժողովուրդը, վաղը պիտի շարնակվի, ընդ որում ժողովուրդը դեր կհավաքվի, ես իմի չայլոց կարամ ասեմ մեկ բամը, սիրելի հայրենակիցներ, գիշեք որ ապրիլի պատերազմի 2016-ի ոս ամեն փողոցը փակվեցավ, 1000, 2000, 3000, 10000 մարդ եկավ, գիշեք ադիկա, հիմա հայրենիքը որ սսնենք, որ ամոթ է, եթե աստեղը չգտնվինք մենք, հիմա ոտքի ելեք եւ աստեղը շարնակեցեք, հենց ես հետ պիտի միանամ։